Բարեցեց իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք ռեֆորմիստների կուսակցության նախագահ Վահան Բաբայանի ինչնակալություն պարոն Բաբայան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբայան, աշխատում ենք քարտակարգ դրության պայմաններում, նախ ստեղծված իրավիճակի մասին ի վերջո ուշացած էր, թե ճիշտ ժամանակին մցնել այս դրությունը։ Նայեք, ընդհանուր առմամբ կարող եմ ասել ողջունելի է, որ վերջապես քարտակարգ դրություն սահմանվեց մեր երկրում։ Սա շատ կարևոր էր, որովհետև իրավիճակը թելադրում էր արտակարգ դրությունը, արտակարգ լուծումներ, արտակարգ միջոցառումներ, բայց այստեղ շատ կարևոր է շեշտել, որ արտակարգ դրության պայմաններում, բացի նրանից, որ ամրագրված է Հայաստանի սահմանադրությամբ և արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, պետք է նաև հասկանանք, որ կան քայլեր, որոնք կապված են արտակարգ միջոցառումների անցկացման հետ, և կարող ես դու ունենալ արտակարգ դրություն, բայց այդ արտակարգ քայլերը չանել, հա։ Նախ սկսենք նրանից, որ ինչեր է տամ ինչու ուշացված, և սկսենք նրանից, որ անկախ, հա, այստեղ քաղաքական ինչ-որ դիվիդենդների կամ ինչ-որ գովասանքի կամ փնովանքի համար չի արվում ամեն ինչ խոսվում, զուտ խոսենք նրա մասին, որ ժամանակին մենք լինելով, հա, դուրս կառավարությունից, լինելով հեռու պետական տեղեկատվությունից, և չտիրապետելով շատ-շատ նրբություններ ու տեղեկություններ, նաև հայտարարում էինք, որ անհապաղ պետք է փակել Իրանի հետ սահմանը։ Մեզ քննադատում էին, որ մենք ուրեմն խոճապ ենք տարածում, մեզ քննադատում էին, որ մենք կազմակերպված ինչ-որ պրովոկատորներ ենք։ Մի քանի ժամ հետո, նույնիսկ հայտարարություն եղավ, որ նման բանի կարիք չկա, մի քանի ժամ հետո փակեցին Իրանի սահմանը։ Մենք ասում ենք, փակեք դպրոցները, մանկապարտեզները, ասում էին, դրա կարիքը չկա, այս ինչեր եք խոսում այն մարդ, ֆեյքերը իշխանական ինչ ասես ասում էին մեզ, փակեցին դպրոցները, փակեցին մեր ասելուց հետո, հիմա ես չեմ ուզում ասեմ, որ դա մենք ենք ասել, որ փակ չէ, ես ասում եմ քրոնոլոգիան, հա, մենք լինելով հեռու կառավարությունից, չունենալով տեղեկատվություններ, չունենալով վիճակագրություն և այն նյուանսները, հա, որը կարելի է կառավարության շենքում նստելով ունենալ, մենք այլ շենքում նստելով այդ ամենի մասին խոսում ենք։ Հետագայում ես ինքս նորից առաջարկեցի, որ անհապաղ փակել Միլանի, Իտալիայի ռեյսերը, որովհետև կարող է խնդիր լինել, դուք Իրանի սահմանը փակել եք, բայց Իտալիան չեք փակել։ Ասում էին, նման կարիք չկա, բոլորը ստուգվում են, ունեցանք էին, ինչ-որ որ ունեցանք, չեմ ուզում նորից անդառնամ, այսինքն բոլորս համար պարզ է, չէ, որ դա լեղավ։ Ասում էին, արտակարգ դրություն մցրեք, ասում էին, դրա կարիքը չկա, մարդիկ գնացել էին Սյունիք, Վայոց ձոր, քարոշչություն էին անում, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ էին անում։ Ես այս ամեն ինչի ֆոնին, հա, էլի մենք, երբ որ ինչ-որ բան էինք ասում, արժանանում էինք այսպես կոչված իշխանության փառաբանողների և այն մարդկանց, ովքեր որ թաքնված են ֆեյք օգտատերերի հետևում, հա, քննադատանքի, հայհոյանքի, անեծքների և այլն։ Այսինքն, այդ անառողջ իրավիճակում իշխանությունը ընտրություն էր կատարում և որոշումներ էր կայացնում այն ժամանակ, երբ որ դանակիներ հարցնում, ոսկորներ հարցնում դանակը, այսինքն լսելը, վելուծելը, անալիզանելը իրանց մոտ բավական ուշացած ռեժիմ։ Պարոն Բաբայան, այս դրությանը նախորդեց այն, որ ինքնամեկուսացվել էր վարչապետը, Երևանի քաղաքապետ նար հասարակ արձակուրդում էր և նրա մասին որևէ տեղեկություն չկար, քաղավիացիայի պետն էլ գնաց դեկրետ։ Սա որքանով էր ադեկվատ, հա, ստեղծված իրավիճակի համար։ Վարչապետին կանադառնանք առանձին, քաղաքապետի մասին կարծում անադառնալու իմաստ չկա, որտեղ մենք ընտրության օրվանից ի վեր համարեք քաղաքապետ չենք էլ ունեցել, որ այսօր էլ ունենանք։ Քաղաքացիայի պետի հետ կապված, գիտեք, տարբեր են մեկնաբանությունները, մարդը երեխա պետք է ունենա, թող իր ճանապարհը ինքը ընտրի, ինքը երիտասարդ, հա, աղջիկ է, հիմա Աստված թող տա, ինքը իր մոտ ամեն ինչ նորմալ լինի, ես որևէ ինչ-որ չարակամություն կամ ինչ-որ վատ մեկնաբանություն այստեղ ոչ կարող եմ անել, ոչ էլ տեսնում եմ, թող ամեն ինչ լավ լինի, դա իր ընտրությունն է, ուղղակի պետք է հասկանան, որ նման պաշտոնների նշանակեն մարդկանց, ովքեր որ այսպես կոչված կիսապատերազմական և արտակարգ դրությունների ժամանակ, հա, չեն ունենա նմանատիպ անձնական, հա, տարբեր հարցեր, որոնց միջոցով կարող են ինչ-որ մի պահի լքել կամ ժամանակավորապես չկարողանալ իրականացնել գործառույթները, քանի որ հեղափոխական լոգիկան հենց դրա մասին է խոսում, մեր երկիրը տենց ինչ-որ կայուն, հա, ինչ-որ զարգացման փուլում չի, որ մարդ այսօր իմանա 6 ամիս հետո ինչ է լինելու, մեր երկիրը անթաց ցնցումների մեջով գնալու է, դեռևս ես վստահ եմ, որ այս ցնցումները դեռ նոր
են սկսվում տարբեր տեսակի մարտահրավերներ եւ հեչ անպայման չէ այդ մարտահրավերները լինեն քաղաքական։ Մի համար պետք է ինչ դիլետանտիզմից հեռու պրոֆեսիոնալ թիմ, մարդիկ ովքեր փորձ ունեն, մարդիկ ովքեր ունեն կառավարչական ունակություններ, մարդիկ ովքեր պատրաստ են այս հակաճգնաժամային կառավարման վիճակում դրսևորեն իրենց հատկությունները։ Պատմությունը ցույց է տվել, որ հաղթանակում են այն պետությունները եւ հաջողության են հասնում այն ժողովուրդները, ովքեր ունենում են հակաճգնաժամային այդ կառավարման ուժեղ գործիչներ իրենց պետության ղեկին։ Ինչ վերաբերվում է վարչապետի Սևան գնալուն եւ իր այդ չարաբաստիկ պատմությանը, հա, Մեղրիի այդ դեպքի հետ կապված, Մեղրիի վարակված այդ մարդու հետ կապված, ես երեկ էլ Facebook-ում առադարձել եմ, այստեղ կա մի քանի, այսպես ասած, նեստիկով կաներ, հա։ Առաջինը նախ ինչից են վերցնում, որ հենց այդ մարդն է եղել, որ Փաշինյանի հետ շփվել է։ Այսինքն չի մարամասնում։ Գուցե դա ինչ-որ հայտնի մարդ է, որին գիտեր Փաշինյանը կամ շատերը։ Գուցե պատահական քաղաքացի։ Եթե պատահական քաղաքացի է, ո՞նց են իմացել, որ հենց այդ քաղաքացին է շփվել Փաշինյանի հետ։ Երկրորդ հարցը, եթե կա նմանատիպ տեղեկություններ, որ շփվել են, բա լրագրողական դաշտը, այսինքն վարչապետը մենակով չի եղել սարի վրա կանգնած, ինչ որ մեկը եկի բարև է գնացել, դա մարդիկ են եղել, դա եղել են լրագրողներ, ամենակարևորը եղել են անվտանգության ծառայության աշխատակիցներ, հիմա հարցեր են ստեղ առաջանում, արդյոք տեստավորում անցել են այդ չարաբաստիկ դեպքի, ուրեմն հետևանքով ծառացած հա ինչ որ կասկածների արդյունքում որոշակի մարդիկ, անվտանգության ծառայության աշխատակիցներ, Փաշինյանի թիմակիցներ, լրագրողներ, տարբեր մարդիկ, կա նման տեղեկատվություն, դեռևս չկա։ Երրորդ մտավախությունը, ես տեղյակ չեմ, մասնագիտորեն չեմ կարող ասել, այդ հարցն էլ դուք պետք է ուղեք լրագրողները, ինկուբացիոն շրջանում երբ է պարզվում վիրուսի վարակվածության, հա, այդ տեստը երբ է ցույց տալիս։ Ամենայն դեպս կարանտինում մարդիկ գտնվում են 14 օր, իսկ Մեղրիի դեպքից 14 օր դեռ չի անցել։ Մեղրիի դեպքից անցել է այսօր 7 օր, հա, իսկ վարչապետը տեստը դրել է, չգիտեմ, մի քանի օր հետո անմիջապես։ Եվ արդյոք վստահություն կա, որ դա իրականում, հա, լուծված հարց է, որ վարչապետը կրկին վերադարձել է իր աշխատանքին։ Այսինքն ստեղ էլ հարցեր կան։ Եվ ելի եմ ասում, շատ կարևոր է հասկանալ նաև, ում հետ է այդ մարդը շփվել։ Լրագրողներից որևէ ինչ-որ ինֆո չկա, այսինքն լրագրողները, ովքեր այնտեղ եղել են, բոլավ չեն մտահոգվում, որ իրենք է կաշփված լինեն այդ մարդու հետ։ Եվ կարող է մարդիկ տեստավորվել են, մենք չգիտենք, կա նման տիպ, նմանատիպ տեղեկատվություն։ Մի խոսքով, սա կարծում եմ դեռ ինչ-որ մի իրավիճակ է, որի մասին մենք դեռ կանրադառնանք, եւ ես հույսով եմ, որ ամեն ինչ լավ կլինի այդ առումով, ամենայն դեպս թող որևէ այս մեկը սխալ չընկալի, բոլորիս ցգտումն է, որ բոլորը լինեն առողջ, բոլորը լինեն չվարակված եւ ինչքան հնարավոր է վարակված մարդիկ էլ շուտ առողջանան։ Խնդիրը այլ բանի մասին է, որ վարչապետը պետության առաջին դեմքն է եւ նրա անվտանգությունը եւ նրա մասնակցությունը մասսայական միջոցառումներին նպատակահարմար չէր ընդհանրապես այդ օրերին։ Հիշում եք, երբ որ նա մտնում էր մետրոները, մտնում էր խանութները, մտնում էր դեղատները, բարևում էր փողոցի պատահական անցորդներին։ Եվ մենք արդեն ունեինք մենք արդեն դեպք։ Հասկանում եք, ես այն ժամանակ դերևս անդրադարձել եմ այս հարցին, որ աշխարհը չի տեսել մի երկիր, որտեղ լինում է 1, 2, 3 դեպք, եւ դրանով համանափակվում է։ Աշխարհը տեսնում է այլ պատկեր, եթե կա 3, կա նաեւ 33։ Եվ դրա համար պետք է շուտ ատքայլերը ձեռնարկել։ Պարոն Բաբայան, այդ ժամանակ ժողովրդին վստահեցնում էին, թե վիրուսն ու շունն է, որ մեզ, այսպես ասած, սպառնա։ Առողջապահության նախարարն ասում էր, որ ինքը անձամբ չի պատրաստվում թեստ անցնել, հումորային, հա, ավելի շատ այսպիսի դրսևորումներ էին պատասխանատու պաշտոններ զբաղեցնող մարդկանց կողմից։ Այս դեպքում որքանով է ճիշտ ժողովրդին, այսպես ասած, մատնացույց անել, մեղադրանքներ ուղղել, օրինակ, Էջմիածնում մի կնոջը, որը մասնակցել էր միջոցառման։ Գիտեք, դա շատ սխալ մոտեցում է, որևէ մեկին մեղադրելը, տվյալ դեպքում քաղաքացիներից յուրաքանչյուրի հետ կարող է դա պատահել, տվյալ կինը ինչ մեղավորություն ունի, եւ ընդհանրապես շատերը կարող են այդ վիճակում հայտնվել, պետք չէ անհատականացնել, հա, բայց թե ում շունն է այս վիրուսը, այն շունն է, որը երկրորդ աշխարհամարտից հետո փաստորեն ամբողջ մարդկության առջև կանգնած խնդիր դարձավ,
Եվ իմանալով, տեղեկանալով աշխարհի տարբեր երկրներում, թե այդ շունը ինչպիսի վնասներ է հասցրել տնտեսությանը, մարդկանց կյանքին եւ առողջությանը, ոնց կարելի է նման անլուրջ մոտեցումներ ցուցաբերել։ Հիմա նոր-նոր հիշել են, որ հա կարևոր հարց չի արդեն սահմանադրական դատարանը։ Հիմա նոր-նոր հիշել են, որ այն նախկինների հարցերի շարունակումները կարևոր չի, հիմա կարևորը սա է։ Այո, կարևորը սա է, որտեղ սա չի հարցնում արդեն դու Հրայր Թովմասյանի կողմնակիցն ես, թե չգիտեմ ու։ Հիմա պրոբլեմա մեր երկրում, ճգնաժամային խնդիր, եւ սա լուծել է պետք։ Բայց ավելի շատ կենտրոնանալով լուծումներին, ես անդրադառնա մի հատ կարևոր կետի նաեւ։ Նայեք, արտակարգ դրությունա, չէ՞ սահմանում։ Եթե պետության ղեկավարությունը չի կարողանում մեկ քայլ առաջ տեսնել իրավիճակի բարդությունը, լուծումներ անել օպերատիվ ձևով, հա, դու կարող ես 10 հատ արտակարգ դրություն սահմանես։ Հիմա նայեք, երբ որ օրենքի ուժով, սահմանադրությամբ եւ կառավարության որոշումով հաստատվում է, որ 20 հոգուց ավել միջոցառումների մասնակցել չի կարելի։ Ճիշտ է։ Դա 3 անդամ է եւ արդեն արտակարգ դրության սահմանման քննարկման ժամանակ տեղի են ունենում ինչ։ Երևան Սիթիների, ուրեմն հայտնի, ուրեմն առևտրային այդ դեպքերը, երբ որ մարդիկ ինքնամոռաց առևտուր էին անում, ընկած հա խուճապի մեջ, որ չգիտեմ, Արմագեդոնը արդեն պետք է արակ այդ զուգարանի թուղթը եւ ձեթը առնել, որպեսզի հանգարց պակասություն չլինի։ Արտակարգ դրություն սահմանելուց առաջ մարդը պետք է հասկանար, որ եթե դու սահմանափակումներս դնելու, որպեսի համաճարակը չշատանա, ես չլինելով համաճարակի մասնակետ, դուք չլինելով մյուսը ջան, դա պրիմիտիվ հարց է, մենք բոլորս դա հասկանում ենք։ Դժվար էր արդյոք կանխատեսել, որ այդ մասսայական կուտակումները լինելու են հենց Երևան Սիթիներում, որովհետև այնտեղ են շատ առևտուրանում։ Դժվար էր հասկանալ, որ Երևան Մոլի, Պիերկարդեն կամ չգիտեմ, այլ հա Վերսաչի խանութում չեր լինելու այդ կուտակումները, այլ լինելու էր հենց Երևան Սիթիների այդ պարենային, հա, առաջին առաջության ապրանքների հարցով։ Եվ ով էր խանգարում Ֆելիքս Ցոլակյանին հանձնարարել, չգիտեմ, վարչական շրջանների ղեկավարներին, չգիտեմ ինչ որ մեկին, ովքեր որ կկարողանային առողջապահության նախարարության հետ համատեղ կանխատեսելով խուճապային տրամադրությունները, որոնք անիմաստ էին, որովհետև այսօր էլ խանութներում ամեն ինչ կա եւ խուճապի կարիք չկա, բայց մարդիկ արդեն խուճապար լցվել էին խանութը, այսինքն Սիթիները կանգնացնում էին մարդկանց, հասկանում եք, այն բաներով սպիրտ էին փչում, դեզինֆեկցիա էին անում, անվճար ձեռնոցներ էին տալի քաղաքացիներին, ովքեր մտնելու են, անվճար դիմակներ էին տալի, եւ այդ 500, 1000, չգիտեմ քանի հոգին, որ միաժամանակ մտավ Սիթիներ, պաշտպանված կլինեին ապագա հնարավոր վիրուսներից ու այդ վտանգներից։ Այսինքն դա ինչ որ մի մեծ բարդություն, հա, իրենից պարունակող առաջնային քայլ էր, որ եթե դուք քննարկում եք արդեն ուղիղ եթերում կառավարության նիստում, ամբողջ ազգը նայում է, որ դուք ասում եք, որ արտակարգ դրությունը մտնելու ժամը 5:30, եւ մարդիկ ժամը 5-ից գրոհում են արդեն Սիթիները, բայց դուք չեք մտածում, որ եթե դուք 20 հոգու արգելք եք դնում, 10 հոգու դպրոց եք փակում, բայց նույն ծնողիրը երեխայի հետ գնում է սուպերմարկետ, որ հաց առնի, բայց չեք մտածում, որ այդտեղ պետք է սահմանափակել։ Սա մեկ, երկրորդը, երբ որ վարչապետը տեստ էր դնում արդեն, ինքը այդ օրը պետք է արդեն ասեր, որ հարգելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունում բարենային խնդիր չկա, խանութները պետք չի դատարկել, պետք չի չափից դուրս առևտուր անել, դրանով դուք եք տալու որոշակի սպեկուլյացիաների, դրանով անհարմարություններ եք առաջացնելու, եւ երկրորդը խուճապ եք անելու, երրորդն էլ հենց դուք կարող եք դառնալ այդ համաճարակի, հա, որովհետեւ կուտակումների խնդիրը, եւ վարչապետը դա ասում է 3, ասում է 3 այն դեպքում, երբ որ արդեն այդ դեպքերը բազմաթիվ անգամ եղել են Երևան քաղաքում։ Պարոն Բաբայան, այսօր վարչապետը նշեց, որ արդեն ունենք, հա, նպարեղենի թանկացում, եւ դրա մեղավորը հենց ժողովուրդն է, որը, ինչպես դուք եք նշել, նշում գրոհեց, այսպես ասած, խանութների վրա։ Վարչապետը էլի ժողովուրդն է մեղավորը, ամեն ինչում ժողովուրդն է մեղավորը։ Նայեք, ինքնա մեկուսացում ասում է չեն կարողանում անել։ Բնականա չեն կարողանալու անել։ Այսինքն ի՞նչ նշանակում ինքնա մեկուսացում։ Վերցնենք, մարդը գնաց ինքնա մեկուսացավ, մեկը գիտակցությունը այդքան է հերիքեց, մեկինը չհերիքեց։ Բադուկ արտակարգ դրությունը ինչի՞ համար է սահմանում։ Ինչև արտակարգ դրության սահմանումը պետությունը, կառավարությունը պարտավոր է անել հաշվարկներ, օպերատիվ ձևով լուծումներ տալ շատ հարցերին, նոր հայտարարել արտակարգ դրություն։
Նայեք, այդ հանձնաժողովը հունվար ամսից գործում է։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, չեմ էլ ուզում կրկնվեմ, որ հունվար ամսից գործող այդ պետական կառույցը չկարողացավ նույնիսկ վերահսկել, որ դիմակները չարտահանեն Հայաստանից։ Ալկոգելի հետ կապված խնդիրներ չլինեն։ Հիմա նոր լուծում են այդ հարցերը, այսինքն սա ուշացած քայլեր են, ուշացած։ Հասկանում եք, ոնց որ պետությունը պատերազմի մեջ լինի, ասենք հարձակվեն սահմանի վրա, դու չունենաս հետախուզական տվյալներ, այսինքն դու չունենաս համապատասխան զենք զինամթեր, որ դրա դեմը առնես, հա, հարցակվել նոր մտածես դու ինչ պետք է անես։ Այդ ճանապարհով մենք շատ բարդությունների մեջով ենք անցնում։ Ես էլի եմ ասում, ողջունում եմ, որ ի վերջո հասանք այդ կետին, որ արտակարգ դրություն սահմանվեց, որ պետությունը կունենա լծակներ վերահսկելու շատ բաներ, բայց դա իրականում պետք է տեսանելի լինի։ Ես էլի պրիմիտիվ օրինակները բերեցի ձեզ, խանութների գրոհը, երկրորդ տրանսպորտի հարցը։ Հիմա դուք եթե 20 հոգի արգելում եք թաղման միջոցառումների մասնակցի, հա, կոմենդանտը Երևանի արգելումը, տրանսպորտի մեջ 20 հոգի ինչ գործ ունի, որ նստում է, այսինքն ո՞նց է դա կարգավորվելու։ Ինչա, ամեն երթուղային գծի, ամեն մարշրուտի համար կոմենդանտի հատուկ որոշումա պետք։ Հասկանում եք, որ քաղաքացու գիտակցությունը աշխարի ոչ մի երկրում, ոչ մի քաղաքացու հասարակական գիտակցությունը չի կարող մի օրում այնպեսի փոխվել, որ բոլորը դառնան ինքնակազմակերպված։ Չինաստանի նման պետությունը, որը ինքնակազմակերպման մակարդակով վստահեմ 1000 անգամ մեզանից առավելը, տեխնիկական վերազինվածության, զարգացվածության եւ այլ առումներով, հա, տնտեսական մեզանից առավելը, նույնիսկ նրանք չեն կարողանում դիմակային այդ ամեն ինչին։ Բա մենք հասկանում ենք, մեր ժողովրդի կեսը ասում է, ստից բաներ է, ոչ մի բան էլ չկա, այն մի մասն էլ ասում է վերջ, աշխարի վերջն է։ Այսինքն այս ամեն ինչի դեմը առնելու համար պետք է լինի և քարոշչական շտաբ։ Հիմա նայեք, իրանք ստեղծում են ինչ-որ բաներ, այ, հունվար ամսից պետք է գործեր արդեն շտաբ, օպերատիվ շտաբ։ Այդ շտաբում անպայման չլինեին պաշտոնյաներ ու պետական գործիչներ, այդ պետական գործիչները պալյուբում ու իրենց պետական գործընթացները կատարում են, այսինքն պետական գործառույթները իրականացնում են։ Այդ պետական այդ շտաբում պետք է լինեին մարդիկ, ովքեր զբաղվեին ամենօրյա քարոշչությամբ, բացատրեին, օրինակ, այդ հարցը էլ եմ ասում, որ ժողովուրդ ջան, չի պրծնելու այդ գրեչկան, հա, բրինձը չի պրծնելու, մի գնացեք գրոհեք այդ խանութները, հանգիստ առեք, դրա մեջ խնդիր չկա, ամբողջ աշխարհով էս ամեն ինչը անցել է և ամբողջ աշխարհն է սա տեսել է, հա, ասում են ճանապարհները փակվում է, որևէ մեկը պետք է կարողանա մաչելի լեզվով ժողովրդին բացատրել, որ դա վերաբերվում է ուղևորափոխադրումներին, բեռնափոխադրումները չի դադարում մեր երկիր, այսինքն դա էլ է, չի առաջացնում խուճապ, մարդիկ ասում են, հա, սահմանը փակվեց, դե որ փակվել է, ուրեմն էլ ո՞նց են բերելու, էս ապրանքների կրիզիս է սկսվելու։ Ոչ, ապրանքների կրիզիս չի սկսվելու, որովհետև չկա բեռնափոխադրման արգելք, այլ ուղևորափոխադրման վրա։ Այսինքն այս բաները պետք է բացատրվի, մարդկանց ներկայացվի և առանց քաղաքական մանիպուլյացիաների, առանց անիմաստ բաների։ Հիմա տեսակ, որ այս հանրակրվեն երրորդական հարցեր, հիմա տեսակ, որ չեք կարող այդքան, ուրեմն, ունենալ, ոնց ասեմ, միտումներ, հա, թքած ունենալու ամեն ինչի վրա, պետք է հասկանալ, որ երբ որ քեզ քննադատում են, ինչ-որ բաներ են ասում, գոնե ականջի ձերով դա լսել է պետք։ Ես նույնիսկ ասել էի, եթե ԿՊ-ն իշխող կուսակցությունը, առաջի հերթին ԿՊ-ն այսօր պետք է կարողանա ձևավորի իր կազմից, որտեղ իրենք են պատասխանատուն երկրի համար, իրենք են ստացել այդքան ձայն, իրենք են մեծամասնություն, կամավորների շարժում, օգնի առողջապահության նախարարության և այլն, ուր են այդ մարդիկ, բա։ Չէ, պարգևավճար ստանալու համար են մենակ։ Հիմա մեզ կմեղադրենք, ասեն դուք էլ գնացեք օգնեք։ Խնդիր չկա, օգնենք, ինչով կարող ենք օգնենք, մենք պատրաստ ենք։ Մենք այստեղ հայտարարել ենք և այսօր էլ ասում ենք, սև ու սպիտակ չկա այս հարցում։ Այս հարցում կա մեկ միասնական խնդիր՝ դիմակայել Հայաստանի Հանրապետության առջև կանգնած լուրջ մարտահրավերին, որը այսօր կանգնած է ամբողջ աշխարհի առաջ, և ստեղ այլ քննարկման է, կարծում եմ, առիթ չկա։ Պարոն Բաբայան, ևս մի քանի մտքերի անդրադառնանք, հիվանդության տարածները, հա, արդեն իմունիտետ են ձեռք բերում և նորից չեն վարակվում, սա վարչապետի մտքերից է, նա այսօր նաև նշել է, որ կորոնավիրուսն այդքան էլ սարսափելի չէ, որքան դրա մասին ասում են, այսինքն սրանք մտքեր են, որոնք գիտականորեն դեռ ապացուցված չեն, ինչը արտակարգ իրադրության պայմաններում այդքան էլ ընդունելի չէ։ Չեք կարծում, որ պարեկատունը նաև պետք է հարկադրանքի և որոշակի սահմանափակումներ մտցնի նաև վարչապետի խոսքում։ Գիտեք, ես կասկածում եմ, որ այդ
պարեկատունը կամ այդ կարոցը կարող է վարչապետին ինչ-որ բաներում սահմանափակել, ու ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում այսօր որևէ պետական մարմին չկա, որ կարողանա վարչապետի արտահայտությունները սահմանափակի։ Ես դա վստահորեն կարող եմ ասել ձեզ։ Միակ սահմանափակող բանը կարող է լինել մեր նման մարդկանց ողջամտության կոչերը, մեր նման մարդկանց հայտարարությունները, որոնցով գուցե ինքը լսելով հասկանա, որ բաներ կա, որ պետք է իրոք ինքը վերանայի և կարողանա հասկանա, որ այդպես չի, ինչ-որ ինչպես որ ինքը շարունակում է անել, հա։ Դա բնական է, հայտարարություններ են, որոնք հետապնդում են խուճապի տրամադրություններից, հա, խուսափելու համար, հա, բայց բնական է, որ այդ վիրուսը այնքան վտանգավոր է, եմ ասում, որ երկրորդ աշխարհամարտից հետո աշխարհի առջև կանգնած ամենամեծ մարտահրավերն է, դա չի կարող վտանգավոր չլինել։ Եվ իհարկե նա գրիպ է, իհարկե նա պրոբլեմ է, իհարկե բան է, բայց եկեք սենց նայենք, հա, եթե այդ գրիպը թեկուզ մեկ տարեց մարդու է կպնելու և այդ մեկ տարեց մարդու հետ ինչ-որ բան է կատարվելու, դա ուրեմն շատ մեծ վտանգ է, որովհետև այդ շատ տարեց մարդը ինչ-որ մեկի ծնողն է, ինչ-որ մեկի պապիկն է և ինչ-որ մարդ է, որը պետք է ապրեր, բայց այդ վիրուսի պատճառով ինքը կարողա չապրի, այսինքն դա դրանց ավելի մեծ վտանգ էլ ինչը կարող է լինել այս կյանքում։ Երկրորդը կապված կրկնակի, հա, վարակումների հետ կամ բաների, չգիտեմ, ես ինչքան մամուլից կարդացել եմ, լինում է, որ իմունիտետ չի լինում, նորից վարակվում են։ Ես ինչ-որ գիտեմ, կարդացել եմ, մասնագետ չեմ, հստակ չեմ կարող ասել այդ հարցին, բայց ինչևէ, ես էլ եմ ասում, ինչ եղել եղել է, հիմա եկել հասել ենք մի զրոյական կետի, որտեղից արտակարգ դրությունն է, հա։ Ես էլ եմ կրկնում, նես չի, որ հիմա եթե մենք ասում ենք եկեք համախմբված, հա, ինչ-որ ձևով իրար օգնելով ես հարցերից դուրս գան, չենք ուզում շարունակել այն միտքը, որ իրենք արդեն շատ բաներ ուշացրել են և կարելի ասել տապալել են շատ հարցեր, բայց դրանք անդրադառնանք այս աղետներից հետո, մենք հիմա ավելի ուրիշ խնդիրներ ունենք, հիմա կարևորը ի՞նչն է, որ այս լոգիկան իրանք պետք է ընդունեն, հասկանան, վերլուծեն, անալիտիկայով զբաղվեն և հասկանան, լավ, այս ինչ բաները մենք ուշացրեցինք, հիմա ի՞նչ է գալիս մեր վրա, հիմա ի՞նչը կարող ենք, գոնե հիմա կանխել, հասկանում եք, այ հիմա, հենց այսօր, պարլամենտում ժամերով խոսալ, ինչ-որ հարցեր տալ, գիտեք, ամբողջ ժամանակը ծախսել պարլամենտում ելույթների վրա, երբ որ դու պարլամենտ ես մտնում 20 հոգիա վարակված, պարլամենտից դուս ես գալի արդեն չգիտեմ քանի հոգիա, 60 հոգիա, 50 հոգիա, աճումա թվերը, դու մեկ րոպե ժամանակ չունես խոսալու, խոսալ հլը որ մենք կարող ենք, որտև մեզ այնց բան կախված չի մեծ հաշվով, որտև մենք պետական որևէ պաշտոն չենք զբաղացնում, բայց եթե դու զբաղացնում ես, վարչական լծակները քո ձեռքի տակ են, նույնիսկ դու պարլամենտում չես, որտև պարլամենտն էլ մեծ հաշվով այսօր անելիք չունի, պարլամենտն ի՞նչ ունի անելու, պարլամենտը մեծ հաշվով բան չունի անելու, այսօր անողը լինելու է կառավարությունը, գործադիր իշխանության մարմինները և արդեն, հա, կոմենդատուրան, այդ պարեկատունը, պարետը։ Ես չեմ կարող ասել, Տիգրան Ավինյանը ունի այդքան կազմակերպչական ունակություններ, որ կառավարի, հա, այդ պարեկատուն կոչվածը, որովհետև ինչքան ինձ է հայտնի, աշխարհում բոլոր նմանատիպ պարեկատնային, հա, այդ կոմենդատուրայի, հա, ֆունկցիաները, ասենց ասեմ, որ ավելի հասկանալի լինի, իրականացնում են կամ նախկին զինվորականներ, կամ նախկին անվտանգության ծառայակիցներ, կամ հանրային, ասենք, փրկարարական, կամ ասենք, հա, ինչ-որ նմանատիպ պրոցեսներով անցած մարդիկ, կամ գործող, մի քիչ անհասկանալի է, Տիգրան Ավինյանը նման հակաճգնաժամային արտակարգ ուժային նույնիսկ, հա, որտեվ ինքը կոմենդատուրան, ինքը համարվում է նաև ուժային կառույց, կարողանա դրա տակից դուրս գալ, թե չէ, շատ կասկածելի է։ Ի դեպ, կասկածում էր նաև Նիկոլ Փաշինյանը, ով Տիգրան Ավինյանի այն հայտարությանը, որ կորոնավիրուսից հետո կյանք կա, ասաց, որ այդքան, այսպես ասաց, ուվերինի չլինի, ինչպես այո, այդտեղ համամիտ եմ Նիկոլ Փաշինյանի հետ, տեսեք, որ իմ ասացները արդեն ստանում են առաջին, հա, ոնց որ ասաց, հաստատումները, եթե Տիգրան Ավինյանը կարող է ինչ-որ այլ ոլորտներից լավ հասկանալ, ես տեղյակ չեմ, բայց այդ ոլորտները ես կարծում եմ պետք է կոորդինացնեն մարդիկ, ովքեր գոնե մեկ օր պատերազմական պայմաններում հակաճգնաժամային օպերատիվ իրավիճակով են զբաղվել, շատ վատ բաներ են տեսել իրենց կյանքում և կարողացել են այդ շատ վատ բաների մեջից
պատվով դուրս գան եւ կարողացել են կանխեն շատ ավելի վատ բաներ։ Հիմա ես չեմ ուզում անուններ տալ, բայց մեր երկրում կան տենց մարդիկ, ովքեր այդ ամենի մեջով անցել են։ Շատ ցավալի կլինի, որ այս էտապում մենք չկարողանանք adekvat, հա, իրավիճակին adekvat քայլեր ձեռնարկել։ Համենայն դեպս մաղթում եմ ես հաջողություն, դա իմ երի բոլոր քաղաքացիների ցանկությունն է, որ այս կար ժամանակահատվածում իրենք կարողանան հասարակությանը, ոնց ասեմ, թույլ չտալ, որ այս վիրուսը մեզ շատ վնասի։ Բայց նաև այստեղ կուզենամ շեշտել մի կարևոր բան։ Վիրուսի անկումից հետո գալու է իրականում նոր Հայաստան։ Վիրուսի անկումից հետո է այդ նոր Հայաստանը գալու, եւ դուք կտեսնեք, որ այդ նոր Հայաստանում արդեն չեն լինելու ոչ էйֆորիաները, ոչ այդ հեքիաթներին հավատալը, լինելու է շատ լուրջ տնտեսական խնդիրներ, շատ լուրջ ֆինանսական խնդիրներ, ճգնաժամներ, անկախ ամեն ինչից, ինչքան որ մենք ենք ունենալու խնդիրներ, աշխարհում տեղի ունեցած գործընթացներն են ուղիղ ազդեցություն ունելու Հայաստանի վրա, սկսած ռուսական ռուբլու անկումից, մինչև նավթի գներ, մինչև տարբեր հարցեր, եւ ուղղակի ես վստահ կարող եմ ասել, որ այն մարտարավերները, որ գալու են այս կորոնավիրուս կոչված աղետից հետո, իրականում մեզ պետք է ինչ-որ ձևով նոր էտապի վրա կանգնեցնեն, որովհետև այն ինչ որ այսօրա կատարվում ու մինչ այսօր կատարվում, հա, սա վերանալու է եւ գալու է նոր ժամանակաշրջան, որտեղ պետք է մարդիկ ունենան հստակ քայլեր, ծրագրեր, որտեղ պետք է Հայաստանը, չգիտեմ, արդեն քանի տարի հետ գնացած սկսի առաջ շարժվել։ Պարոն Բաբայան, երեք ազգային ժողովի այդ երկարատև նիստի ժամանակ եւս հետարքիր մտքեր են հնչել, Փաշինյանն ասաց, որ բոլորի վարկերի մուծումները չի կարելի սառեցնել, որովհետև կան անպարտաճանաչ մարդիկ, որոնց լավություն անել չի կարելի։ Ի վերջո սա լավություն է մարդկանց, թե անհրաժեշտություն, եւ երկու տարի առաջ դուք հիշում եք, հա, որ մարդկանց դուգանքները, այսպես ասած, մարվեցին եւ նրանց թվում նաեւ կային անպարտաճանաչ մարդիկ, ընդ որում այդ ժամանակ միլիարդների գումարի մասին էր խոսքը։ Բա Հայաստանը իր օջախը չէր, իսկ հայ ժողովրդի իր ընտանիքը։ Ընտանիքում էլ են լինում տարբեր տեսակի մարդիկ, բայց մենք մի ընտանիք ենք։ Եվ անկախ նրանից, ինչ որ մեկը չարաշահել է իր վարկ վերցնելու կարողությունները եւ ունակությունները եւ չի կարողացել անել այն, ինչ պետք է աներ եւ այլ եւ այլն, գիտեք, աղետների, վտանգների դեպքում ես կարծում եմ այդ ամենը ներելի է եւ մենք պետք է կարողանանք, եթե ինչ որ բան անենք, բոլորի համար անենք։ Այսինքն հիմա իմ ու քո անել, տարբերել, թե մեկ ինչ էր արել, մեկ ինչ չէր արել, ինչ որ sense բաներ, ոչ, բոլորին պետք է տալ արտոնություններ, բոլորին, ինչ գնով ուզում են լինի։ Գործարարներին առաջի հերթին, գործարարները պետք է իմանան, որ այս կատաստրոֆայից հետո, հա, այսպես կոչված, իրենք չեն կորցնելու իրենց բանը, հա, բիզնեսները։ Տուրիզմ, ռեստորանային բիզնես, հասկանում եք ինչ է կատարվելու։ Եվ այս ամենի դեմ առնելու համար վարչապետը, ոնց որ Ֆրանսիայի նախագահը 3 այդ տարես, պետք է կոնկրետ ուղերձներ հղի, կոնկրետ հստակ բաներ պետք է ասի, այսինքն պետք է հստակ ասվի, որ վաղը դուք ունենալու եք այսինչ բանը։ Մարգենի քաղաքացիներ, դուք ձեր վարկերը, կոմունալները եւ այլ եւ այլ, հա, կարող եք այս 1-2 ամսվա ընթացքում բան անենք, այսինքն կա այդ ամենը, բայց հատվածական, ինչ որ մի բանկ ասում է, խնդիր չկա, եկեք երկարաձգենք, մի բանկ ասում է, դե մի եկեք հերթ մի կանգնեք, օնլայն փողերը փոխանցեք, հա, ինչ որ sense բաներ կան, տարբերը, բայց պետք է լինի միասնական, պետք է լինի ուղերձը միասնական, որ ժողովուրդ ջան, ոչ թե խոսքերով, վաղը մենք հաղթանակած ենք դուրս գալու եւ ամեն ինչ լավ է լինելու, այդ բոլորսը կարող ենք ասել, դա բաժակաճառը։ Երկրի ղեկավարը բաժակաճառերով պետք է չառաջնորդվի։ Երկրի ղեկավարը պետք է հստակ մեսիջ անի, ասի, վաղը ժողովուրդ ջան, ձեր հոսանքի փողը ես ջրում եմ, օրինակ։ Եվ ո՞նց պետք է ինքը դա անի, դա արդեն իր խնդիրն է, ինքն է երկրի ղեկավարը։ Այդ որ ասում էին, այսքան աճ ենք ունեցել, չգիտեմ ինչեր են կարե, թալանած փողերից թող վերեն դնեն, ինչ ուզում են թողանան, պետք է մարդկանց այսօր կոնկրետ բան ասվի, իրանք ինչ վնասներ են կրելու եւ ինչ օգուտներ են ստանալու պետությունից։ Եվ դրա համար եմ ես ասում, որ գալու են նոր Հայաստանը, որտեղ կոնկրետ այսպես գալու են, ասեն, մենք ունենք այս խնդիրը, ով է լուծելու այս խնդիրը, լուծող չի լինելու, ասելու են, հա, եղավ,
Կգաք մի շաբաթ կասենք, հասկացա։ Այսօր կայացավ նաև, այսինքն չկայացավ դատական նիստը, հա, նախկին վարչապետերի միջնորդությամբ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանք փոխելու վերաբերյալ, քանի որ առողջական խնդիրներով բացակայում էր դատավոր Աննադանի Բեկյանը։ Ինչ կասեք այս մասին, հաշվի առնելով նաև այն, որ ստեղծված իրավիճակում շատ կարևոր է, հա, նախնական կալանքի տակ գտնվող անձանց ազատության և նաև անվտանգության հարցը առողջական առումով։ Ես կարծում եմ, որ ուշ թե շուտ մոտակա ժամանակներում երկրորդ նախագահ կհայտնվի ազատության մեջ, քանի որ ամեն ինչ տանում է դրան, և չեմ կարող ասել ինչի հետաձգվեց, դա միտումնավոր էր կազմակերպված, թե իրոք ինչ-որ խնդիրներ կար, չեմ տիրապետում նման տեղեկատվության, բայց համենայն դեպս ես կարծում եմ, որ պետք է այս ճգնաժամային վիճակը նաև օգտագործենք համերաշխության մթնոլորտի ստեղծման համար, այսինքն եթե Փաշինյանը ուզում է, որ երկրում ստեղծվի համերաշխության մթնոլորտ, իսկ առանց համերաշխության, ներքին համերաշխության, գիտեք, ոչ մի աղետ չի լինի հաղթել, ոչ մի պրոբլեմի չի լինի հաղթել, ոչ մի մարտահրավերի չի լինի հաղթել, մենք պետք է գնանք այս մարտահրավերներին միասնական լուծումներով, և դա ոչ միայն ասելով է, այլ գործելով, և առաջ գնդակը իշխանության դաշտում է, իշխանությունը պետք է քայլը անի, այսինքն պետք է վերանայվի շատ հարցեր, եթե իրենք դա կանեն, հնարավոր է և իրոք ազգովի արդեն այլ իրավիճակ դիրի երկրը, եթե չարեցին, ավելի շատ խորանալու է այս ամեն ինչը, և շատ դառը հետևանքներով հասարակական այդ բաժանումները բերելու են ոչ բարենպաստ պայմանների մեր պետականության, պետության և մեր երկրի ապագա զարգացման համար, որտեղ կրկնում եմ, մենք չունենք նավթ, մենք չունենք ռեսուրսներ, մենք չունենք, չգիտեմ ինչքան սահմաններ, շատ վատ աշխարհակաղակական վիճակում ենք գտնվում այս մանավանդ ներկա աշխարհում տիրող իրավիճակի հետ, և մենք էլ մի հատ պառակտված և բաժան-բաժան նեղած վիճակներով, այդ ինչի վրա ենք հույս դրել, որ մենք պետք է զարգանանք, և ում վրա ենք հույս դրել, այսինքն ինչքան էլ մենք բան ենք ասում, ես ասում են, «Ա, դուք, չգիտեմ, ես ինչի կոմից եք, այն ինչի կոմից եք, սև եք, հակահեղափոխ եք», հասկացանք, լավ, ինչ ասցիք, բայց այսքան ժամանակ ես բերեցի հաղորդման սկզբում օրինակները, մենք մի սխալ բան ասել ենք, ինչ ասել ենք, դուք ինքները տարել եք հաջորդ անգամ, որովհետև դա դուք պետք է անեիք, մենք ենք ասել։ Հիմա այսօր այս վիճակն է, այսինքն ով է խանգարում ձեզ գնաք այդ համերաշխության ճանապարհ։ Ես կարծում եմ վերլուծելու, անալիզ անելու շատ ժամանակ ունենք դեռ մեկ ամիս, և այդ մեկ ամսում մենք այդ մեկ ամիսը փակելու ենք, հա, նոր քաղաքական իրողություններով և նոր մթնոլորտով, որի մասին ոչ մեկս այսօր չի կարող հստակ ասել, թե մթնոլորտը ինչպիսին կլինի, բայց որ մարտահրավերներն ու խնդիրները բազմապատկվելու են, և այդ խնդիրները լուծողներ են պետք լինելու, դա միանշանակ է։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։